Ne oluyor? Tamam. Tak. Եկելեք մունատ գալու, դաժե քավոր չեք ասում։ Ոչինչ, ես չեմ նեղանում, եկեք տեղավորվեք։ Տեղավորվելու կարիք չկա, եկել ենք ես ասենք, են ինչ որ պետք է ու գնանք։ Պաստորեն հլը չի թողել, պարզը, ասեմ, որ տոնորերին չենք աշխատում։ Հիմա կարող եք հանգիստ գնալ տուն, հանգստանալ, գցել, բռնել, մտածել, հասկանալ, որ ես միտումնավոր ձերդ եմ, ոչինչ չեմ անում, հետո կգաք կխոսանք։ Ինչի թողենք հետո, եթե կարենք հիմա ասենք։ Մերսի ամեն ինչի համար, ինչ արեցիր մեր համար։ Մենք էլ ցանկություն չունենք կոմոտ աշխատելու։ Ես ինչ ասում, տանա։ Իդյոք նստի, ուզված ակավոր։ Երկար ժամանակ չպահանջվեց հասկանալու համար, որ դու մեզ շահագործելու համար չես, այլ ֆրիկին օգնելու համար ես պատմել ճշմարտությունը բոլորին։ Դանո, ինչեր ես խոսում։ Վիճոք, մենք Կաորի հետ երկար ճանապարհ ենք անցել, ուղղակի իրավունք չունենք իրան չվստահելու ու չհավատալու։ Հասկացանք իրար։ Պապայի գերեզման ես զարմանում եմ։ Ես ինչ իմաստուն լակոտ դուրս է կարդու։ Քեֆս բերում ես բալես։ Տանո, դու ես ինչ ես դարձել։ Մի վարկյան աչք չեմ կպցնել, մի վարկյան։ Արևը դուրս գալուն պես հելել եմ տնից, եկել եմ, փակվել եմ ես գործարանում ու… Հրա, դուք չեք հասկանում, որ ես չեմ ուզում ձեզ գործնել։ Մենք մի ընտանիք ենք, ես ուզում եմ, որ դուք ինձ ճիշտ հասկանաք ու ներեք։ Ներելու կարիք չկա քեզ, չէ՞, Վիճ։ Պաստորեն չէ, Վիճոկը չի ներում։ Ներում ա, ներում ա, քավոր, ներում ա, մնում ա դու ֆրիկի ներման արժանանաս։ Ես ձեր ցավը տանեմ, ապրեք տղեք ջան, մի րոպե կներեք։ Ալը, հա, ասեք։ Երա, եր տանա, վայ ես ձեր ծամը տանեմ, ապրեք, հա, մաղարի չունեք մերնեմ ձեր կյանքին, ապրեք, որ զանգեցիք։ Երա, ես կմերնեմ, արա, պապայի գերեզման, վայ արա, չեք պատկերացնում ինչ եղել, որ ասեմ ուրախությունից կմեռնեք, ուրեմն Բալայաններին պատկանող չենջը, ավելի ճիշտ Սպարտակ Բալայանին պատկանող չենջը, գիշերը կտրել են, ապես ահ փողերը տարել են։ Յա, դաժը կա տենց մեկը, որ ռիսկ արե, տենց բան անի։ Վա, արա, այդ պլինտուս, տանոն գոնե մի հատ յա ասեց, դու չես ֆայմում, երկու բան ասես։ Ինձ ինչ, տարել տարել են, լավ են արել։ Բայց ափսոս, որ մենք չենք տարել, չնայած մեզ այդքան ռիսկ որտեղից, չէ՞, Վիճոք։